Կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատանի դատավոր Արշակ Վարդանյանը հրապարակեց Հովհաննես Թամամյանի գործով դատավճիռը, որով իրականացրեց մեղադրողի պահանջը։ Հովհաննես Ղուկասի Թամամյանին ճանաչել մեղավոր, պատիժ նշանակել ազատազրկում 4 տարի ժամկետով։ Հիշեցնենք, որ գլխավոր դատախազության ավագ դատախազ Հարություն Հարությունյանը պահանջել էր Թամամյանին դատապարտել 4 տարվա ազատազրկման և պատժի սկիզբ համարել 2011 թվականի մարտի 24-ը։ Հովհաննես Թամամյանը առանց որևէ հարցի պատասխանելու հեռացավ նիստերի դահլիճից։ Ես չէի սպասում նման դատավճիռ ու գտնում եմ, որ պատժի առումով դատական ակտը անարդարացի է։ Պաշտպանը դեռ չգիտի, կբողոքարկի վճիռը թե ոչ։ Պարոն Թամամյանի հետ պետք է քննարկենք, դա էլ կլինի երևի թե դատական ակտը ստանալուց հետո։ Իսկ գործով անցնող մյուս երկու մեղադրյալները, ոստիկանության աշխատակիցներ Արմեն Պողոսյանը և Վահան Խանզադյանը ազատ արձակվեցին հենց դատարանի դահլիճից։ Սուսաննա Պողոսյան, Սարգիս Համբարձումյան, ԱԻՊՎ։